Ողջույն։ Այսօր պատրաստելու եմ պելմենիներ թթվասերային բանրային սոուսով։ Դրա համար վերցրել եմ 1 կիլոգրամ պելմենի, քերած պանիր 150-ից 200 գրամ, 200 գրամ թթվասեր, կանաչիներից վերցրել եմ համը և իհարկե համեմունքներ, աղ, սև և կարմիր աղացած պղպեղներ։ Պելմենիները կլցնեմ տապակի մեջ և կարագով մի փոքր կտապակեմ։ Այնուհետև կավելացնեմ թթվասերը։ Եվ կավելացնեմ համեմունքները։ Համեմունքները ըստ ճաշակի կարող եք ավելացնել։ Կլցնեմ ջուր այնքան, որ պելմենիները փակվեն։ Կափարիչը կփակեմ և այսպես կթողնեմ եփվի 15 րոպե։ Այնուհետև կավելացնեմ քերած պանիրը, որը ցանկալի է լինի հալվող, ևս կթողնեմ եփվի 10 րոպե, այնուհետև կավելացնեմ կտրատած կանաչին։ ԵՒս 5 րոպե կեփվի և մեր համեղ պելմենիները պատրաստ են։ Փորձեք պատրաստել այս եղանակով և այն կարծում եմ ձեզ դուր կգա։ Այսօր այսքանը, կհանդիպենք։